Բաղդադում բանակցություններ են սկսվել Իրանի եւ Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Չինաստանի, Ֆրանսիայի, Ռուսաստանի եւ Գերմանիայի միջև Իրանի վիճահարույց միջուկային ծրագրի շուրջ։ Բանակցությունները կենտրոնանում են Իրանի հարստացված ուրանի արտադրության վրա, ինչը արևմտյան երկրների համաձայն կարող է ի վերջո օգտագործվել միջուկային ռում պատրաստելու նպատակով։ Բանակցությունները մեկ տարի տևած ձգձգումներից հետո երկրորդ դիվանագիտական փորձն են, որոնք անց են կացվում անվտանգության ուժերի կողմից վերահսկվող Բաղդադի կանաչ գոտում։ Պակիստանի իշխանությունները հայտարարել են, թե պակիստանցի բժիշկ Շակիր Աֆրիդին, ով օգնել էր Միացյալ Նահանգներին Օսամա բին Լադենին որոնելու գործում, դատապարտվել է 33 տարվա ազատազրկման դավաճանության մեղադրանքով։ Շակիլ Աֆրիդին մեղադրվում է պատվաստումների կեղծ գործողություն ղեկավարելու մեջ, որի նպատակներ ամերիկյան կենտրոնական հետախուզությանը օգնել Օսամա բին Լադենի եւ նրա ընտանիքի անդամների ԴՆԹ-ն ձեռք բերելու գործում։ Դա անհրաժեշտ էր հաստատելու համար վերջիններից ներկայությունը Պակիստանի Աբոթաբադ քաղաքում գտնվող տանը, որի վրա անցյալ տարվա մայիսին ամերիկյան հատուկ ուժերի կատարած հարձակման հետևանքով Օսամա բին Լադենը սպանվել էր։ Ինքնաթիռի մի ուղևոր, ով պնդել է, թե իր մարմնում պայթուցիկ է թաքցված, ստիպել է, որ US ավիաընկերության Փարիզից ժամանող ինքնաթիռը F-15 Մագնիշի երկու կործանիչ ինքնաթիռների ուղեկցությամբ արտակարգ վայրեջք կատարի Մեյնի Բանգոր քաղաքում։ Միացյալ Նահանգների Դաշնային Հետաքննության և Հայրենիքի Անվտանգության Գրասենյակների կողմից նախապես հրապարակված զգուշացումների համաձայն վիրահատության մարմնի մեջ պայթուցիկներ թաքնող ահաբեկիչներ կարող են դեպի Միացյալ Նահանգներ թռչող ինքնաթիռներով ճանապարհորդելու փորձեր կատարել։ Վաշինգտոնում հաստատված համաշխարհային բանկը իր երկամյա զեկույցում հայտարարել է, թե արևելյան Ասիայի երկրների զարգացող տնտեսության մեջ աճը կայուն է, սակայն այդ երկրները պետք է նվազեցնեն իրենց կախվածությունը արտահանումներից, քանի դեռ համաշխարհային տնտեսական դանդաղումը շարունակվում է։ Զեկույցի համաձայն ակնկալվում է, որ բացառությամբ Ճապոնիայի արևելյան Ասիայի երկրների տնտեսական աճը անցյալ տարվա 8.2%-ից նվազել է 7.6%-ի։ Համաշխարհային բանկը արևելյան Ասիայի երկրներին հորդորել է նվազեցնել իրենց կախվածությունը առևտրից և ներքին աճն ու պահանջարկը խրախուսելու նոր ձևեր որոնել։